Կինո ռեժիսոր Հովհաննես Գալստյանն արդեն 5 օր ազգային ժողովի Բաքում է, հացադուլը շարունակվում է, սպառնում է ավելի կոշտ միջոցների անցնել։ Մտադիր է ջրադուլ էլ սկսել։ Այս օրերի ընթացքում խորհրդարան մտնող ելնող падգամավորներից միայն 4 հոգի է հետաքրքրվել Գալստյանի պահանջով։ Եկել են լսել, հորդորել դադարեցնել հացադուլը։ Դրանցից մեկը իմ սարկաստիկ ասած արտահայտությունն է, որ ես կնստեմ ազգային ժողովի դիմաց ջրադուլի եւ կպահանջեմ, որ ազգային ժողովի падգամավորները իրենց աշխատավարձը փոխանցեն ֆիլմին։ Մենք սկսենք ֆիլմի նկարահանումները, հետո դատական նիստը կհաղթենք, կվերադարձնենք այդ գումարը դեպուտատներին, լրիվ լուրջ էր ընդունել։ Սարկազմով ասածը հիմա ավելի լուրջ է ասում։ Հովհաննես Գալստյանը կոչ է անում падգամավորներին փետրվար ամսվա աշխատավարձից գումար հատկացնել ֆիլմի նկարահանումները շարունակելու համար։ Կմնա մի բան, դիմել հասարակական աջակցությանը, եւ ես հացադուլը կդադարեցնեմ, երբ որ նկարահանման համար հավաքեմ բավարար գումար, եւ մարտի 1-ից սկսենք նկարահանման նախավարձական աշխատանքները։ Այդ կտրվածքում, այդ լույսի ներքո, այո, ես ազգային ժողովի падգամավորներին կոչ եմ անում իրենց փետրվար աշխատավարձերից որոշակի գումար ուղեն Տատիկիս Բարսերը ֆիլմի արտադրությանը, ողջամիտ գումար, որը մենք սա արդեն սարկազմ չի, քանի որ սարկազմը աշխատեց։ Դատական գործընթացի ավարտին սпасել չեն կարող, ասում է Գալստյանը, արտադրությունը տուժելու է։ Նույնիսկ հիմա էլ արդեն պիտանի չեն անցյալ տարի նկարած 45 ռոպեանոց դրվագները։ Ստեղծված իրավիճակի համար Գալստյանը մեղադրում է ազգային կինոկենտրոնի տնօրեն Շուշանիկ Միրզախանյանին ու մշակույթի փոխնախարար Նազեն Ղարիբյանին։ Երկու մարդու պատճառով ազգային կինոկենտրոնի տնօրենի, որը իր ամբողջ կյանքում չի տեսել 200 միլիոն դրամ միջազգային ներդրում հայկական ֆիլմի մեջ, եւ Նազենի Ղարիբյանի, Շուշանիկ Միրզախանյանի եւ Նազենի Ղարիբյանի, այս երկու կանայք որոշել են, որ կարող են ֆիլմ կասեցնել։ Ուրեմն չեք կարող, ազգերիներս, ինչպես բացատրեմ, դուք կթողեք կհեռանաք ձեր պաշտոններից, բայց չեք կարող ֆիլմ կասեցնել։ Պաշտավորությունները չկատարելու համար Գալստյանը դիմել է դատարան, նրա փաստաբան Նունե Դանիելյանն ասում է, մեկ հայցով երկու պահանջ են ներկայացրել՝ վնասի փոխհատուցում ու պայմանագիր կնքելու պարտավորեցում։ Գործով առաջին լսումը հետաձգվել է։ Փաստաբանն ասում է, կինոկենտրոնն ամեն ինչ անում է process-ն անընդհատ արեստական երկարեցնելու համար։ Առաջին նիստին էլ ներկա չեն եղել, պատճառաբանելով, թե հայցադիմումի օրինակը չեն ստացել։ Կինոկենտրոնը չգիտի երևի, տեղյակ չէ, թե դատարան եւ պատասխանող կողմերին ինչպես են ուղարկում այդ փաստաթղթերը, դարվում է պատվիրված նամակներով եւ հետադարձ ծանոթությամբ, եւ մենք ստացել ենք հավաստումը, որ ամսի 12-ին, հոկտեմբերի 12-ին կինոկենտրոն ստացել է հայցադիմումը։ Միակողմանի տեսանյութ չունենալու համար փորձեցինք պարզաբանում ստանալ կինոկենտրոնից։ Այստեղ պատճառաբանեցին, թե տնօրեն Շուշանիկ Միրզախանյանը ժողովի է, ապա ավելացրին, թե դատական պրոցեսում չեն ուզում որևէ կոմենտ անել։ Հետո էլ ուղղորդեցին, թե կարող եք հանգիստ միակողմանին նյութանել։ Մշակույթի նախարարությունն էլ հայտարարություն է տարածել, նշելով, որ հացադուլի դիմում են իրավունքները պաշտպանելու միջոց չունեցող անձինք։ Պարզաբանել են, թե ֆիլմի ֆինանսավորման գործընթացում վիճելի խնդիրներ կան նախարարության եւ կինոկենտրոնի համար։ Գործը դատարանում է, օրենքն էլ կպարզի, թե որ կողմն է իրավացի։ Այդա Կարապետյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։